asarını. Artolası kesin çömez. Hümen çoranı mesamın iş doğumu günü mesevay mıdı? Alyonun ile moda. Alyonayı versin mesum yankamiz moda şiş bölüm. Kıtanız ton. Bu hedo kasamın çizsan. Hedo kıtanızın da vorda git zartan yes kıversin. Az kıtsar? Lavasa vorda gayvan hetsiva gönlüm. İnç kavrons ես։ Լավ, զանգում եմ, չես վերցնում։ Աննայի մոտ էի, չէի տեսել, որ զանգել ես։ Հո բան չի եղել։ Սոնայից նորություն կա։ Ընտղենում հանձնարարել էին, որ գտներ բուրսակել հետքի վրա։ Էդ հաստատ է։ Հա, ու մի անգամ է ելումուտ ունեցել։ Ինձա որ տեղից չի շարժվել։ Դա որտեղ է դու։ Ես պետք է գնամ այդտեղ։ Համոզված ես արամ, բա որ նկատիք ես, սաղ ջուրը կընգնի է։ Գիտեմ դավ, գիտեմ զգույշ կլինեմ, ոտ ես չպետք ձերձ սոմեին բաց թողեմ։ Արամ, ես հասկանում եմ, որ դու ուզում ես ստիպես, որ Սոնան պատասխան տա քո արփի հետ կատարվածի համար, բայց հասկանում ես, որ այսքան մեր արածը կարողա ջուրը գցես։ Դավ, ես պետք խոսեմ Սոնայի հետ, այդ շատ կարևոր է։ Ես Սոնային ոստիկանությանը տալով մենակ չեմ վերջացնի։ Բացի հետ ես վստահ չեմ, որ Սոնայինք թող եմ, որ բերանը բացի։ Հասկանում եմ, արամ, բայց շատ վտանգավոր է։ Լավ, բա ինչ ես առաջարկում։ Դավ իմ կյանքի իմ մասն է դարել Սոնային գտնելը։ Ես պետք է գտնեմ Սոնային, որ ինքը իմ հարցերի պատասխանները տա, ու ոչ միայն ինձ։ Արամ, դու մենակով չես կարող այդ հարցերը լուծես։ Ինչ պետք անես, Սոնայի սպանես, հա՞։ Թող համապատասխան մարմինները զբաղվեն այդ հարցով։ Ես ես գործը կիսատ չեմ թողնի։ Արամ, դու գիտես, որ ինչ էլ անես, ես քո կողքին եմ։ Ուղղակի ինձ էլ ճիշտ հասկացի, ես չեմ ուզում, որ Սոնային կորցնենք։ Դրա համար էլ կարևոր է, որ Սոնան չիմանա, որ իրեն հետևում ենք։ Ես պետք է տեսնեմ Սոնային, պետք է խոսեմ այդ անպայման դավ։ Լավ, արամ, ոնց ասես, արի գնանք ճանապարհին այդ տղուն կզանգեմ, տան տեղը կբացատրի, մի քիչ խոճուճը։ Լավ, բայց ես մենակ եմ գնալու։ Լավ էլի, արամ։ Դավ, ասցի մենակ։ Արտոն, ինչ հա գալիս։ Բավակ ես կտանի պապայի մոտ։ Արտոն Արնոյ ընկերն է։ Ուհ։ Իսկ ինչի է գալիս։ Դա ասաց, որ այդ դրսում չմնան, գնաս պապայի մոտ, հա։ Դու հաստատ հիմա սոված ես, չէ՞։ Ինչ կոզաս ես։ Հմ։ Պիցա եմ ուզում։ Ուխ, դա գնացինք պիցա ուտենք։ Արի, թաթիկը տուր։ Ասենք հիմա քնեց մարկը, բա որ ջերմությունը էլի բարձրանա, ինչ եմ անելու։ Ես սարարքը չես մարսել դու, Արնոմ։ Հե, ոնց է երեխան։ Լավ չի, ջերմում է դեռ։ Բա ինչ է լինելու, բժշկի հեռախոսի համարը չունես։ Չէ, միշտ արփին է զանգել, հիմա էլ հեռախոսը մոտնակոնի համարը նայի։ Բա երեխան այսպես չի դիմանա։ Դե կամ հիվանդանոց տանենք, կամ շտապակնություն կանչենք, չգիտեմ։ Դե արի հենց հիմա էլ մնանք։ Չնայած ջերմի չեցնող եմ տվել, մի քիչ սպասենք։ Հա։ Դե դու գնա երեխայի մոտ, թող մենակ չմնա։ Հա, Ալբերտ, ես գնամ, բայց դու խնդրում եմ մի բան մտածիր, դու միշտ ելք ես գտել։
Արփին գտի, խնդրում եմ։ Գնա, գնա երեխայի մոտ, գնա։ Այ Արնը։ Համովա։ Բայմա արդին ուրա էվա։ Չգիտա մալա ուրա։ Ուզում ես մատա գնաս։ Քո հետ էլ է լավ, բայց արդին իմ համար մամայի պես է։ Դե, մունք եք չէ։ Ասա։ Եվա, ես կաֆեի մոտ եմ, դուրս եկեք։ Հիմա կգանք։ Ալյոն, Արնան քո պապան է, ու ինքը քո միակ խնամականն է, շատ կարևոր է, որ դու իր հետ ապրես, նա ինձ, մի տխրի, ես շատ կուզեի քեզ իմ մոտ պահի, բայց դու չես կարելի մոտ ապրես, ոչ էլ Արփի հետ կարես, այդ հնարավոր չի, չի կարելի նման բանալ։ Ես քեզ խոստանում եմ, որ ամեն ինչ լավ կլինի։ Արի հիմա գնանք թող Արտոն քեզ տանի պապայի մոտ, հետո մենք անպայման էլի դուրս կգանք, Արփին էլ կտեսնես ինձ էլ, հա՞։ Չէ, ես իր հետ չեմ գնա, ես չեմ սիրում Արտոյին։ Մուկիկ, արի հիմա գնանք, ես քեզ ճանապարհին ամեն ինչ կբացատրեմ, հա՞։ Ես չեմ ուզում ոչ մեկի հետ գնամ։ Այդ կեր, գծի։ Ալյոն, հիմա պիտի գնաս Արտոյի հետ, հետո Արփին կգա քեզ կվերցնի, լավ։ Չէ, չեմ գնա ոչ մի տեղ, դուք ինձ խաբում եք։ Ալյոն, Արնան քեզ ասպասում, մի վախյալի գնանք։ Ինչպես չի ինքը, իր մասին բոլորը վատ բաներ է խոսում, չեմ ուզում իր հետ ապրեմ, ինքը Արփին էլ է գողացել, ինձ է կգողանա։ Ալյոն, Ալյոն, Արնան քո պապան է, ինքը բոլորից շատ քեզ է սիրում։ Էվա, մի թող տանին, չեմ գնա։ Թող երեխուն, երեխուն քաշելով չեն տանում։ Ալո։ Ինձ ես հարցնում, երեխուն կարելի է քաշտալով տանել, Արնո։ Երեխան չի ուզում գնա, ես չեմ կարա թողնեմ, որ ինքը հիմա Արտոյի հետ գնա։ Երեխան չի ուզում գնա, Արնո։ Ու ես չեմ թողնի, որ գնա։ Լավ, ես դիպեք, մնացեք տեղ, ես գալիս եմ։ Լավ։ Հա, քնեց։ Հա, քնեց, բայց դեռ տաք է, իստումա երկար չի քնի։ Ուր կարող է տարած լինի այդ ավազակ Արփին։ Չգիտեմ, բայց եթե իրենց տանը չեն, ուրեմն այնպիսի տեղ է տարել, որ մեր մտքով չանցնի։ Ասում եմ, գուցե գնում ամառանոց։ Չեմ կարծում, Արնան այդքան միամիտ չի, նա կպատկերացներ, որ մենք առաջներդին այնտեղ կպտրենք։ Ամեն դեպքում ես ուրիշ տարբերակ չունեմ, մի բան պիտի անեմ, քիչի ուսս չեմ նստելու։ Դե եթե ուրիշ տարբերակ չունես, չգիտեմ, փորձիր։ Բայց կարող է ինքներ է մտացել, որ կմտացենք, որ չի տանի ավառանոց, ու չենք գնա այնտեղ։ Չգիտեմ, Ալբերտո, ավելի լավ ես հասկանում,
ու ճիշտ կգտնես այդպես էլ արա, բայց գտի երեխուս։ Թե Սարփին էլ կորցնեմ, ի՞նչ գիտեմ, ի՞նչ կլինի ինձ հետ։ Լավ, ես գնամ, եթե որևէ նորություն եղավ կզանգեմ, հա՞։ Անսպասելի եմ, կզանգես։ Եթե հանկարծ երեխան իրեն լավ չզգաց, էլ մի սպասի, մի անգամից տար հիվանդանոց։ Չէ, կզանգես ինձ, ես կգամ, միասին կգնանք, չեմ ուզում մենակ գնանք։ Ես Անուշադիր էի, դրա համար էր մեզ դեպքը եղավ, ավելի լավ է միասին գնանք։ Լավ, անցկասես։ Լավ, մենակ գտի Արփին։ Կգտնեմ, կգտնեմ, իմ ընթացի։ Չգիտեմ ոնց ես գնալու, Հարամ, շատ խառն էր։ Հա, ու համ էլ ասեմ, որ տղեն ասեց, ինձ ամեն գիշեր չի, որ ինքն դեղ ամենա։ Ինչ մտածում ես, տարբեր տեղեր ապրում։ Հա, շատ հնարավոր է։ Դե հա, իր անվտանգության մասին է մտածում։ Հիմա Սոնան ամենակիչ ինձ է վախենում ու զգուշանում։ Իր համար ամենակարևոր վտանգը Առնոնն է։ Չես, չգիտեմ, կարող է հենց Առնոնն էլ պահում իրան։ Հետ լավը, որ չի կասկածում, որ կարող է իրան հետևենք։ Արամ, չես ուզում իմանաս ով այդ երրորդ մարդը։ Ֆլեշկեն տվողին նկատի ունես։ Հա, չգիտեմ դավ, մայց շատ կուզեմ գտնեմ այդ մարդում։ Հա, կո անհայտ բարեկամը։ Չգիտեմ ովը, բայց որ ինձ լավություն անում է հաստատ։ Կարող է շուտ ծուղակ լինի։ Դավիթ չի թողում, որ իրանց մարդկանցից լինի։ Շատ լուրջ փաստեր են։ Նախորդ տեսագրությունն էլ փորձակնության ենթարկեցին ու պարզվեց, որ ամեն ինչ շատ ճիշտ է։ Ով որ է, բայց ինձ թվում է դեռ իմաց կտա իր մասին։ Հուսով եմ, ես էլ շատ կուզեմ հանդիպեմ այն մարդուն, որովհետև ինքը հաստատ ավելին գիտի, քան մենք բոլորս։ Գնացինք։ Գնացինք։ Առնոն հիմա գալիս է։ Իրա գալը հեչ պետ չէր, ես կարա երեխուն տանեի։ Ես գիտեմ, որ դու կարաս երեխուն քաշտալով տանես, այդ քո սովորությունն է։ Բայց ես թույլ չեմ տա, որ այս երեխուն դու հիմա տանես, ինքը չի ուզում գա, հասկացար։ Ես թույլ չեմ տա, որ լացացնելով ու ստիպելով այս երեխու հետ ինչ-որ բան անեք։ Ես գնում եմ ներս, Առնոն կգա։ Hello.
Ասա Եվա։ Ձեզ Ալբերտ ինձ շատ վատ ասում։ Չգիտեմ ինչ անեմ։ Ինչ է եղել Եվա։ Աննան հիմա իմ մոտ է։ Բայց Արման գալիս է տանը։ Դու որտեղ ես Եվա։ Մենք հիմա բացահայտում ենք անունը։ Լավ։ Հասկացա։ Բան եք տեսել, հենց Արամը դուրս է գալիս, մտքովս ինչ ասես չի ասում։ Պապ, հանգիստ եղի, գնացել Աննային տեսնի։ Գիտեմ, Արամ, գիտեմ։ Պապ, Արամն ուզում է ամեն ինչ փոխել։ Եթե մենք իրան չհավատանք ու անընդհատ չվստահենք, ոչ մի բան չի ստացվի։ Հա, գնամ իմ սենյակ։ Ապ նստի, չեմ ուզում մենակ մնաս, հետս նստի։ Չեմ կարողանում, ուզում եմ հանգիստ լինեմ Արմա։ Արամը հենց դուրս է գալի տանից, սկսում եմ անընդհատ վատ բաների մասին մտածեմ։ Այս սև գիծը երբ է դուրս գալու։ Պապ, մենք լավ առաջարկ ունեմ, արի իրար հետ մի բաժակ բան խմենք։ Գիտես, որ չեմ խմում Արմա։ Ինչ մտածում ես էլի Արփի հետ է կապված։ Արմա, այդ աղջկանն էլ չտաս, այս տանը, այդ աղջկա, այդ աղջկան տանիքի մասին մոռացեք։ Ճակատագիրը ի՞նչ է, որ տարիներ առաջ այդ ընտանիքի պատճառով մեր ընտանիքը դժբախտացավ ու մինչև հիմա էլ շարունակվում է։ Գնա Արմա, գնա։ Ինձ տեղ սպասեք, ես պիկչ հետո կգամ։ Ինչքան որ ուշանում կսպասեք, կվճարեմ։ Հրոգիմ չպիկ սպասեմ, այդ ստեմ ոտակարում տրում չկա, տանեմ տանեմ։ Չէ, չեմ ուզում մեկենը երևը, կկայլեմ։ Ես եկել եմ քեզ տանը, Մալյոնը։ Ես ոչ մի տեղ չեմ գա։ Հիմա կապրիզների ժամանակը չէ, վերկացու իմ հետ արի։ Քեզ հետ եմ, Մալյոնա։ Չեմ գա, կփախնեմ ստեղից, ես չեմ մնա քո մոտ։ Ընդեղ որտեղ գնում ենք, Արփին էլ է քեզ սպասում։ Չեմ հավատում, դու գողացել ես Արփին, ինձ է կտանես, կպահես։ Ո՞վ է քեզ այդ հիմարություններ ասել, Ալյոնա։ Գնա, ես չեմ գա քո հետ։ Հենց հիմա վեր կա, Ալյոնա։ Թող։ Ձեր շիկարը շարունակ։ Ես գիտեի, որ սենց հատինեմ։ Հիմա ինչ անեմ, Արմեն։ Ես գործել, ես երկար չեմ կարա մնամ։ Դո, Ալյոնա, մնա քո մոտ։ Դու վստահ ես։
Հավաստան եմ, մի պայմանով ես։ Որ դու էրեխ այդ պիտի կաս իմ կանց։ Ես էդ տում ոտք չեմ դնի։ Ես կեզ խոստացեն եմ, որ էլ երբեք չեմ գալու էլ։ Այդ տունը այլևս իմը չի առնում։ Եթե չես մոռացել, դու իմ քույրն ես։ Ու եթե չես ուզում մեր մեջ եղած անդուդ ավելի մեծանա ու ավելի խորանա, ավելովը ինձ լսես։ Եթե մի փոքր անգամ ցանկություն կա քո մեջ, որ ես քեզ ներեմ, ուրեմն երեխ այդ վերադարձի տուն։ Ոչ թե հանունից, այլ հանուն երեխայի։ Ես չեմ կարելի մենակ թողնել։ Ես չեմ հասկանում, Վռամն ակ ամոր առաջին տեղում կյանք ունի։ Ի տարբերություն ես երեխու, Վռամ անպաշտպան չի։ Սա փոքր երեխայ է, որ հենց քո պաշտպանության կարիք ունի, ու հենց ես պահի։ Լավ կգամ, բայց երեխու համար, որտև չեմ ուզում, որ ինքը տանջվի ու լար։ Լավ, սիրելի քույրիկ, պայմանավորվեցի։ Արփին դա։ Այդ մեկը մեր պայմանավորվածությունից դուրս է։ Սոլա բաց դուրը։ Սոլա գիտեմ, որ ստեղ ես բաց։ Սոնա։ Սոնա բաց դուրը, գիտեմ, որ ստեղ ես։
Արփի։ Արփի։ Ինչ ես։ Արդեն մտնում եմ բաց։ Արամ ուզում ես։ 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 Սպասեցում բան կբերեմ։ Արամ մի գնա։ Լավես։ Նորմալ, դու ոնց ես։ Արամ, ես պետք է քեզ մի բան ասեմ։ Եթե Արփին… Արամ, խնդրում եմ, թող խոսեմ։ Ասա։ Հասկացի, Արամ, ես քեզ չեմ մեղադրում, որ դու Արփիի մասին վատն ես խոսում։ Աննա, ես Արփիի մասին չեմ ուզում խոսել։ Արփին է տվել։ Ես ինչ եմ։ Եթե կարդաս… Չեմ ուզում։ Արամ, հասկացի, ինքն էլ է տանջվում։ Աննա, ես ոչ մի նամակ չեմ ուզում կարդալ։ Առավել ևս չեմ ուզում ոչ մի բան լսել Արփիի մասին։ Ինչ տապում։ Ես ամեն ինչ արել եմ, որ դուք միասին լինեք, ամեն ինչ, ու հիմա ես ոչ մի բան չեմ արել, որ բաժանվեք, ես մեղավոր չեմ։ Արփի, դուք երբեք միասին չեք լինելու, որովհետև երկուսդ էլ հազար անգամ շանս եք ունեցել, բայց հենց դու ես ամեն անգամ հրաժարվել Արամից, Արփի, հենց դու։ Ես եմ եղել են մարդով, կեզ անընդհատ համոզել է գնալ սիրած մարդու հետևից, բայց դու առաջիներ, ով հրաժարվեց, ով մեղադրեց ու չհավատաց։
Ես արել եմ ամեն հնարավոր բան, բայց հիմա արդեն ամեն ինչ սենց հատասավորվել ու ես քո նման չեմ։ Ես չեմ հրաժարվում սիրոց։ Բայց դու ինձ կասես ինչ ես անում ստեղ։ Ինչի՞, դու չգիտես։ Չէ։ Ո՞նց ես այստեղ հայտնվել։ Շատ ռոմանտիկ տեսարան։ Ռոմեոն եկել է Ջուլիետային փրկի։ Ինչ անում սա ստեղ, Արփի։ Երկու ժամ առաջ երթում էր ուտում, որ ոչ մի կապ չունես սրա հետ։ Ինչ անում սա ստեղ։ Հարցերնես ինձ դուր, Արփին հանգիստ թող։ Քո հարցերը հետո կպարզեմ ես։ Սպասի քո հերթին։ Առնու երթվում։ Ես Արամին ոչ մի բան չեմ ասել։ Թող գնամ երեխուս մոտ։ Արփի, մի արդարացի սրա մոտ։ Սրա։ Չէ։ Ես քեզանից փոշի կդարձնեմ։ Փոշի։ Առնու, խնդրում եմ։ Առնու, ինձ լսի։ Ինչ վախենում ես իրեն իր կյանքի համար։ Դողում ես։ Դու գիտես այդ ոնց կարամ վարվեմ, տեղում գանգը կփշրեմ։ Կրակի, Կրակի, ում ես սպասում։ Խնդրում եմ, ինչ հացր ու զենքը, Արնո, խնդրում եմ, Արնո, խնդրում եմ։ Ես միշտ երազել եմ ես օրվա մասին, ու չէի կարա պատկերացնեի, որ իմ թշնամին իր ոտով կգա կդառնա թիրախ։ Դե հենց հիմա նայի ոնց եմ վարվում ես սրանամաների հետ։ Արնո, խնդրում եմ։ Նայու, հիշի։ Արնո, խնդրում եմ։ Նայու, հիշի, որ ամեն անգամ ինձանից փախնելուց, հիշես ես ոնց եմ վարվում, դավաճանների հետ։ Ում ես սպասում։ Դե Կրակի, ում ես սպասում, Կրակի։ Հառնո, ինչ ես ռուս եք, Հառնո։ Ալբերտ, ինչ ես ռու, քեզ եմ ասում, Հառնո, Հառնո, չկրակես, ինչ ալավ։ Thank you.